Ժողովուրդ, այս վիդեոն այցելել են գերեզմաններ, որտեղ Տեսլան արդյոք պարզաբանում ենք, իրոք ինչ ճիշտ է, ինքը հոգիներին նկատում է, թե ոչ։ Արմենի հետ եմ վիդեոում, Արմենի իմ ընկերն է։ Հիմա նու ավտոմեքենայով գերեզմանա տարածքում պտուտք են կատարում, տենանք արդյոք մոտիկանալով գերեզմաններին Տեսլան կգտնի հոգիներին։ Մոտիկացան գերեզմաններին։ Ինքներդ եք տեսնում արդեն վիդեոն, որ մոտիկանում են գերեզմաններին։ Մեզ տվեց ստոպ ազդանշանը Տեսլան։ Մտեսնենք ինչ է ասելու։ Մոտիկացանք ինչ-որ մեկի գերեզմանին։ Էլի ստոպ ազդանշանը գրեց։ Հիմա մյուս կողմից ցույց է տալի, որ հոգի կա։ Ահա, արդեն ցույց է տալի, որ մի հոգի կա այս գերեզմաններում։ Այսինքն մի ուրվական կա։ Կողքից ազդանշան է տալի լույս թրթռով հոգին, այսինքն շարժման մեջ է։ Ազդանշանով էլ ենք մոտիկանում, էլ ենք մոտիկանում։ Այսինքն այս տարածքում հասկացանք, որ 4 հատ հոգի կա։